Սիրիական ճգնաժամի սկզբից ի վեր մեծ թվով սիրահայեր են եկել Հայաստան բնակության ավելի խաղաղ և հանգիստ պայմաններ գտնելու հույսով։ Սփյուռքի նախարարության տվյալների համաձայն սիրահայերի ընդհանուր թիվը Հայաստանում ներկայումս գերազանցում է 5000-ը։ Հայաստանում գտնվող սիրահայերին աջակցում են մի շարք կազմակերպություններ, այդ թվում Հայ օգնության միությունը, Հայ բարեգործական ընդհանուր միությունը և Սփյուռքի նախարարության ստեղծած սիրահայերի հիմնախնդիրները համակարգող խորհուրդը։ 11 հոկեանոց հաստախում մգազմեցինք բոլորը սիրիահայերից, մեկ մասը մեծամասամբ Սուրիային եկած, իսկ մեկ մասը Հոս Գաբրին արդեն հաստատված են։ Եվ ամիջապես ժողովի ընթացքին որոշեցինք, որ պետք է մենք օժանդակենք սիրիահայերին, անոնք որոնք փախած են Դամասկոսեն, Հալիբեն, Կամիշլիեն, փախած եկած են հայրենիք։ Որոշեցինք 3 ձևով օգտագործել. Առաջինը առողջապահական, երկրորդը դունի վարձք, երրորդը համալսարանական։ Որոշում արինք, որ մենք ամեն մեկ ամիս պետք է սիրիահայերուն համար դրամատրեցինք Հայկական Պարեգոզյան ընդհանուր միությունը 55-ից 60 000 դոլար։ Եվ այդ ուղղությամբ մենք հիմա աշխատանք կտանինք, մոտավորապես մենք 350 ընտանիքի օգտակար դարձած ենք։ Երկրորդ ամիսը արդեն սկսած ենք մի շաբաթ է, առաջին ամիսը վերջացրեցինք, երկրորդ ամիսը մինչև պիտի շարունակենք մինչև Թեկտեմբեր։ Թեկտեմբերը եթե վերջանա, նայինք վիճակը, ինչպես պիտի Ալլահոն դեղի վիճակը, եթե մի քիչ ավելի լավանա, երևի մեկ մասը գրնան իջնել ետ երթալ։ Փարոյականի մենք էլ կուզենք փարոյական նեցուկ մեզի էլ կանգնին, քանի որ մենք էլ սուրյացիներ ենք, մենք էլ պախած եկած ենք այդ քաղաքին, բավական ծանր է վիճակը, ահավոր ծանր է։ Ես գոչ պիտի ունեի ամբողջ աշխարհի հայության, որ ամեն մեկ հայ պետք է գիտնա, որ այսօր Սուրիայի մեջ կատարվածը կգարձեմ, որ ես 15-ի չարթեն բագասպամը չէ։ Ուղղակի ասին, եթե այսպես շարունակվի, քաղաքականություն է։ 1915 թվի վիճակը այն ժամանակ էշերով էր, հիմա օտանապներով է ասի վիճակը։ Շատ ահավոր է։ Հիմա ակնկալությունը երևի առաջին հերթին կգարձեմ, որ ես նյութականն է, ուրիշ բան չի կա։ Նյութականով պիտի կռնա ամեն մեկ հայ օգտակարել սուրիահայմը։ Եթե սուրիահայը հասած է իր մոտ լա Եվրոպա, կամ Ամերիկա, կամ Ավստրալիա, կռնա գործով ալ օգտակարել, ոյ մեկ անց, եթե գործարար մեկն է, կռնա 5 հատ սուրիահայ կովը աշխացնել։ Պարոն Սովմանյան, որքան եղավոս եք։ 2 ամիս են ավելի։ Եվ այստեղ աշխատիք արդեն։ Աշխատին կա։ Եվ ինչ դժվարություններ ունեք հիմնական։ Դժվարություններ, ես հոն չէի աշխատել, հոս եկակ աշխատիմ, ես հոն դղաս չերս կեր աշխատիմ, խանութը դղաս դարձներ, ինձի շապտական գուդար, դուն ինձ աղսը գանի, հոս աշխատիմ, որ հացին տրամահանիմ։ Վերջը մեր միությունը, բարեգործական միությունը մեզի գոգնե դունին վարձը։ Խաղաղանինը պետի էրթանք, այո, դուն ունինք, խանութ ունինք, քորդ ունինք։ Մենք առաջարկում ենք աշխատատեղեր սիրիահայերին և խնդրում ենք բոլոր այն սիրիահայերը, ովքեր ցանկանում են աշխատել և ունեն որոշակի մասնագիտություն, թողան այստեղ բարեգործականում ենք մենք կատարում այդ հերթագրումը, տվյալների բազան մեր մոտ ապահվում և նրանք պետք է մեզ մոտ հերթագրվեն։ Հետագայում նախարարը նման առաջարկություն ունի, նման նախագիծ ունի, նա հրավիրելու է կոնկրետ 50 գործարար տեքստիլագործ առաջին անգամ, ով կարողանում է անել կար, ձև և այլն։ Առաջարկելու է աշխատանքի տեղավորել այդ տվյալ սիրիահայերին, ովքեր ցանկանում են աշխատել, և հետագայում կլինի ուրիշ բնագավառներ, այսինքն մենք վերցնում ենք թե աշխատատեղ առաջարկողների առաջարկները և թե աշխատատեղ ցանկացողների ցանկությունները և փորձում ենք համատեղությամբ աշխատանքի տեղավորել, գոնե մեկ այսպես կարգախոս ունենք, մեկ աշխատանք, մեկ ընտանիք, գոնե մեկ հոգի, եթե կարողանանք աշխատանքին, նշանակում է մեկ ընտանիքի կարող ենք աջակցել և օգտակար լինել։